So, Prime Minister Pashinyan, thank you very much for this meeting today, this interview. We are seeing a very difficult situation today of the population in Nagorno-Karabakh. We are seeing that the Lachin Strip is still closed for goods coming inside, thus creating a very difficult situation of starvation even for people, for Armenians living in Nagorno-Karabakh. However, we are seeing the first Armenian people from Karabakh leaving the region in direction of Armenia. You recently stated that you recognize the territorial integrity of Azerbaijan. That includes Nagorno-Karabakh. Are these movements of Armenians going out from Nagorno-Karabakh the start of the end of an Armenian presence of this region? Մեր իրավիճակը հետևյալն է, որոշ թվով մարդիկ, որոնք ունեն առողջական խնդիրներ, կարմիր խաչի միջոցով տեղափոխվում են Հայաստան եւ որոշ թվով քաղաքացիներ, ուսանողներ հիմնականում ռուս խաղաղապահների միջոցով, որոնք սովորում են Հայաստանում, տեղափոխվել են Հայաստան։ Ընդհանուր առմամբ, բայց դրանից առաջ կա լուրջ խնդիր։ Իսկ լուրջ խնդիրը հետևյալն է, որ դեկտեմբերից ի վեր Լաչինի միջանցքի փակ լինելու հետևանքով Լեռնային Ղարաբաղի շուրջ 5000 բնակիչ չի կարողանում վերադառնալ եւ նաեւ Լեռնային Ղարաբաղի մոտավորապես 30000 բնակիչներ նույնպես չեն կարողանում վերադառնալ այս խմբի մեջ են այն մարդիկ, ովքեր 2020 թվականի պատերազմի ընթացքում լքել են իրենց բնակավայրերը, քանի որ դրանք հայտնվել են Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Բայց դե յուրե այս մարդկանց խնդիրը պիտի որ լուծված լիներ, այսինքն դե յուրե լուծված է, դե ֆակտո լուծված չէ, որովհետև 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակոմ հայտարարության 7-րդ կետում արձանագրված է, որ ներքին տեղահանվածներ եւ փախստականները վերադառնում են Լեռնային Ղարաբաղի տարածք եւ հարակից շրջաններ եւ այս կատեգորիայի մեջ մտնող մոտավորապես մի քանի տասնյակ հազար հայ կա, որ այսօր փաստացի զրկված է այդ հնարավորությունից։ Իսկ ընդհանուր առմամբ մենք չենք էլ թաքցրել եւ ես կառավարության վերջին նիստում խոսել եմ այդ մասին, որ մեր դիտարկմամբ եւ գնահատմամբ Ադրբեջանի նպատակը Լեռնային Ղարաբաղը հայաթափելն է եւ դա է պատճառը, որ ըստ էության արհեստական հումանիտար ճգնաժամ է ստեղծվել Լաչինի միջանցքը ապօրինի արգելափակելու միջոցով եւ ըստ էության Լաչինի միջանցքի խնդիրն էլ դե յուրե պիտի լուծված լիներ, որովհետև գիտեք, որ Արդարադատության միջազգային դատարանը իրավական պարտադիր որոշում է կայացրել, որով Ադրբեջանին պարտավորեցրել է ապահովել Լաչինի միջանցքով երկկողմանի, այսինքն Լեռնային Ղարաբաղից դեպի Հայաստան եւ Հայաստանից դեպի Լեռնային Ղարաբաղ քաղաքացիների, բեռների, տրանսպորտային միջոցների երթևեկությունը, բայց այս քանի որ այդ որոշումը, որը կայացվել է 2022 թվականի փետրվարի 22-ին եւ վերահաստատվել է 2022 թվականի հուլիսի 6-ին, չի կատարվում, դա արդեն Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամից հետո գալիս է վկայելու նաեւ, եթե կարող ենք այսպես ասել, միջազգային իրավակարգի ճգնաժամի մասին, որովհետև եթե դատարանի պարտադիր իրավական ուժ ունեցող որոշումը չի կայացվում, նման հետևություններ կարող են լինել։ Viability on the Lachin corridor should be guaranteed by Russian peacekeepers. Now, we know that this is not happening, that Azerbaijan is de facto controlling this trip. We know how it happened with the fake environment activists and so on, all the process. But can you explain us the political process that brought Russia not to intervene, to respect the agreements of November
9th, 2020 that states that Russia should guarantee the movement through Lachin. Գիտեք, ես չեմ կարող գնահատական տալ այդ առումով, բացի համաձայնվելուց այն ձևակերպման հետ, որ ըստ էության այո ստացվում է, որ Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերը չեն կատարում եռակողմ հայտարարությամբ իրենց ստանձնած առաքելությունը, եւ սա լուրջ մտահոգության առիթ է, եւ ըստ էության հենց ռուս խաղապահների ներկայությունը Լեռնային Ղարաբաղում հիմնական նպատակներից մեկը որպես ուներ հենց քաղաքացիական հասարակության, քաղաքացիական բնակչության անվտանգությունը եւ այդ տվյալ դեպքում անվտանգություն, այդ թվում ազատ տեղաշարժի իրավունքը չի ապահովում եւ դա իսկապես մտահոգիչ փաստ է. You're taking part to the trilateral dialogues in Brussels with Charles Michel and with Azerbaijan President Aliyev. You are trying to negotiate a peace agreement, at least. At which point are we to the peace talks? How close is a peace between Armenia and Azerbaijan? Շատ դժվար է գնահատել, որովհետև սկզբից մենք լավ առաջ ընթացանք այն պատճառով, որ կենտրոնացել էինք հիմնականում այն հոդվածների վրա, որոնց շուրջ հակասությունները կարող են եւ այնքան մեծ չլինել, բայց ինչքան ավելի շատ հոդվածներ են համաձայնեցվում, չհամաձայնեցվածների ցանկում մնում են առավել դժվար հոդվածները եւ սրանից բխող հետևանքներով։ Բայց մյուս կողմից մեր կառավարության դիրքորոշումն է եւ մոտեցումը, որ խաղաղության օրակարգը պետք է անպայման առաջ մղվի եւ մենք փորձում ենք ամեն ինչ անել ռեալ առաջընթաց ունենալու, ավելի ճիշտ ոչ թե առաջընթաց, այլ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր ստորագրելու ուղղությամբ։ Եվ այստեղ կարևոր են ոչ միայն այն process-ները, որ բանակցային սեղանի շուրջ են տեղի ունենում, այլև այն process-ները, որ տեղի են ունենում հրապարակային։ Մասնավորապես վերջերս մենք Ադրբեջանի հետ ձեռք բերեցինք պայմանավորվածություն Բրյուսելում, դրանից առաջ էլ Պրագայում էր պայմանավորվածության մի հատված, որ Հայաստանը եւ Ադրբեջանը փոխադարձաբար տարածքային ամբողջականությունը միմյանց ճանաչելով պետք է խաղաղության պայմանագիր կնքեն։ Հաջորդ հարցը սա տեղի ունեցավ Պրագայում, երբ որ մենք համաձայնվեցինք հղում անել Ալմաթիի դեկլարացիային, հռչակագրին, որը ըստ էության արձանագրել էր հետևյալը, որ Խորհրդային Միության հանրապետությունները Խորհրդային Միության փլուզումից հետո դառնում են անկախ պետություններ Խորհրդային Միության հանրապետությունների այդ պահին գոյություն ունեցող ադմինիստրատիվ սահմաններով։ Սրանից հետո անհրաժեշտություն առաջացավ ավելի կոնկրետացնել չափերը պետությունների Հայաստանի եւ Ադրբեջանի եւ մենք Բրյուսելում պայմանավորվածություն ձեռք բերեցինք, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը, իսկ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը եւ այս առումով կարեւոր է, որ Ադրբեջանի բարձրագույն ղեկավարության կողմից այս պայմանավորվածության հրապարակային վերահաստատում չի եղել մինչև օրս եւ նկատի ունեմ խաղաղության պայմանագրի հրապարակային ուղեկցումը նույնպես շատ կարևոր է ընդհանուր գործընթացի առումով։ Do you think that giving up the control of Nagorno-Karabakh to Azerbaijan is the price to pay for peace? Գիտեք, Լեռնային Ղարաբաղում իրավիճակը միշտ էլ հսկողության տակ են ունեցել Լեռնային Ղարաբաղի իշխանությունները, համենայն դեպս այդպես է եղել 2018 թվականից հետո եւ այսօր էլ Լեռնային Ղարաբաղում իրավիճակը
վերահսկում են Լեռնային Ղարաբաղի ընտրված ներկայացուցիչները եւ այնտեղ են նաեւ ռուս խաղաղապահները եւ խոսքը բոլորովին ուրիշ բանի մասին է, որ եթե Հայաստանը եւ Ադրբեջանը փոխադարձաբար չճանաչեն միմյանց տարածքային ամբողջականությունը Ալմատի հռչակագրի հիման վրա, այդ նշանակում խաղաղություն երբեք չի լինի։ But the position of Azerbaijan is very clear. They consider Nagorno-Karabakh being part of Azerbaijan, and they even claim that some parts of Armenia are part of Azerbaijan, which also they are occupying. Do you think, like, which which guarantees are there that if Nagorno-Karabakh goes under the control of Azerbaijan, that Azerbaijan will stop its claims to control also territories of the Republic of Armenia? Տեսեք, ես ուզում եմ, որ մենք հստակ լինենք, որ մեր դիրքորոշումը հստակ է, որ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքներն ու անվտանգությունը պետք է ապահովված լինեն եւ երաշխիքներ լինեն։ Ինչ վերաբերվում է մյուս հարցին, եթե խաղաղություն Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունների ճանաչման հարցին, եթե խաղաղության պայմանագիրը այդպիսի երաշխիքներ չունենա իր մեջ չստեղծի, խաղաղության պայմանագիրը կլինի անիմաստ։ Եվ այս է պատճառը, որ մենք ուզում ենք ունենանք խաղաղության այնպիսի պայմանագիր, որը ձեր նշած երաշխիքը կտա։ Մյուս կողմից էլի ուզում եմ ընդգծել, որ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հասցեագրումը միջազգային մեխանիզմի շրջանակներում չափազանց կարևոր է մեր տարածաշրջանում խաղաղության հասնելու առումով։ So what do you think about the position of, for instance, the West and the European Union towards Armenia and towards the situation in Nagorno-Karabakh? Because you say that a solution can only come internationally. Which role should play the European Union in this? Իհարկե մենք տեսնում ենք որոշակի վերջին շրջանում ուշադրության եւ ակտիվության աճ եվրոպական միության կողմից եւ արևմտյան քաղաքական աշխարհի կողմից, բայց քանի բարձրացած խնդիրները հասցեագրված չեն, դա նշանակում է, որ այդ ուշադրությունը բավարար չափի չէ։ Ինչը չի նշանակում, թե ես մտածում եմ, որ արևմտյան երկրները պետք է լուծեն ստեղծված իրավիճակը, ոչ իհարկե։ Դա առաջին հերթին Հայաստանի, Ադրբեջանի, նաև Լեռնային Ղարաբաղի անելիքն է, բայց մյուս կողմից մեր միջազգային գործընկերները պետք է առավել գործուն ջանքեր գործադրեն խաղաղությունը մեր տարածաշրջանում հնարավոր դարձնելու համար, իհարկե խոսքը այն գործընկերների մասին է, ովքեր անկեղծ շահագրգռված են եւ ուզում են այդ խաղաղությունը, բայց նաև ժամանակակից աշխարհի առանձնահատկությունն այն է, որ աշխարհը շատ փոքր է եւ մի տարածաշրջանում տեղի ունեցող թեկուզ փոքր իրադարձությունները կարող են բերել գլոբալ հետևանքների։ Այս առումով իհարկե մեր տարածաշրջանում խաղաղության ու կայունության հաստատումը կարևոր է նաև գլոբալ անվտանգության տեսակետից։ You know, Azerbaijan is a very important partner of many countries in Europe, especially Italy, when it comes to the importation of natural resources. Azerbaijan is also a very important partner of Russia, and it's becoming always more important, especially after the start of the Ukrainian war in February 2022. Do you think that Armenia is paying the consequences of the Ukrainian war that generated such a strong link between Azerbaijan, both with Europe and with Russia? Գիտեք, ես արդեն ասացի, որ աշխարհը շատ փոքր է, ոչ միայն Հայաստանը, շատ երկրներ կան, որ իրենց վրա զգում են ոչ միայն միջապես իրենց հետ, այլև
իրենց հարևանությամբ կամ նույնիսկ հեռու տեղի ունեցող իրադարձությունները։ Եվ այս առումով իհարկե ցանկացած իրադարձություն ազդեցություն է ունենում մնացածի վրա, ինչ չափով դա բոլորովին ուրիշ հարց է։ Եվ ես այն կարծիքին եմ, որ այն իրադարձությունները, որոնք բերեցին, այն պրոցեսները, որոնք բերեցին Ուկրաինայում հակամարտության սրմանը, այդ պրոցեսները իրականում սկսվել են ավելի վաղ 2020 թվականին մեր տարածաշրջանում։ Եվ նկատի ունեմ, այստեղ պատճառահետևանքային շատ լուրջ եւ շատ խորը կապեր կան, որոնք առաջին հայացքից կարող են եւ տեսանելի չլինել։ Նույնիսկ երկրորդ եւ երրորդ հայացքից կարող են տեսանելի չլինել, կարող են տեսանելի լինել գուցե նրանց, ովքեր հետազոտում են այդ իրավիճակը կամ լավ տեղեկացված են։ Ես նկատի ունեմ Ուկրաինայի իրադարձությունները ազդում են այսօր բոլորի վրա։ Գործնականում շատ դժվար է գտնել երկիր, որի վրա Ուկրաինայի իրադարձությունները չեն ազդում։ Although, according to the Collective Security Treaty Organization, Russia should intervene if in case Armenia is attacked by a foreign state, like it happened in recent years, since we are having today some parts of the Republic of Armenia being occupied by Azerbaijan. How do you explain this behavior of Russia, of not intervening and not fulfilling its duties within this organization? Ես առնվազն կարող եմ ասել, որ հավաքական անվտանգության պայմանագրի գործունակության եւ պայմանագրունակության առումով ձեր նկարագրած իրավիճակը խոսում է ճգնաժամի մասին եւ դա չեմ կարծում, թե միայն Հայաստանի խնդիրն է, դա հենց ամբողջությամբ հավաքական անվտանգության կազմակերպության խնդիրն է։ Ինչ վերաբերվում է բացատրություններին, գիտեք, բացատրությունները ամենատարբեր կարող են լինել, բայց ես չեմ կարծում, գոնե մեր տեսակետից բացատրությունները կարևոր չեն, եւ այն, որ Հայաստանի Հանրությունը խորը հիասթափություն է ապրել եւ ապրում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գործելակերպի վերաբերյալ այդ առումով, կարծում եմ ակնհայտ է, եւ նաեւ սա է պատճառը, որ մենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության 2022 թվականի աշնանը Երևանում տեղի ունեցած գագաթնաժողովի ընթացքում Հայաստանը չվավերացրեց, չմիացավ մի շարք պայմանագրերի եւ մի շարք փաստաթղթերի, եւ քանի որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում որոշումներ ընդունվում են կոնսենսուսով, այդ դեպքում որոշում չընդունվեց։ It's all true what you are saying, that the problems related to the Ukrainian war are larger and not affecting only Armenian, that also the problems in implementing the Collective Security Treaty Organizations are something larger. But at the end of the day, it's mainly Armenia to pay for this step after step. How is it possible to stop this? Which can be a concrete solution, to establish, to defend the rights of Armenia and the agreements that Armenia have signed in treaties and in international deals? Նաև ձեր նկարագրած իրավիճակի կառավարման մեր ընկալումը հետևյալն է, որ եւ ընդհանրապես կարծում եմ, որ դա ճիշտ է բոլոր դեպքերի համար եւ ըստ էության բոլոր երկրների համար, որ անվտանգության երաշխիքներ կարող է տալ միայն խաղաղությունը, այս է պատճառը, որ մենք կարևոր ենք համարում խաղաղության օրակարգի իրականացումը եւ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի կնքումը եւ նաեւ մեր տարածաշրջանում Հայաստանի Հանրապետության շուրջ բարենպաստ միջավայրի ձևավորումը, ինչը հեշտ խնդիր չէ, այդ թվում նաեւ ձեր հիշատակած գործոնների բերումով, բայց ես կրկին ուզում եմ խոսել մեր տարածաշրջանում խաղաղության ճարտարապետության մեր պատկերացման մասին։ Այդ պատկերացումը ունի երկու հիմնական
կետ կամ 2+1 առաջինը Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելու պայմանավորվածության իրականացում, երկրորդը Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հարցերի հասցեագրում Բաքու Ստեփանակերտ երկխոսության ֆորմատով միջազգային մեխանիզմի շրջանակներում եւ երրորդը խաղաղության այնպիսի պայմանագրի ստորագրում, որը իր մեջ կունենա մեխանիզմներ, որը ի վիճակի կլինի իսկապես երաշխավորել խաղաղությունը. The fact is that by recognizing the territorial integrity of Azerbaijan, you are going to we are going to recognize, or international community is going to recognize the sovereignty of Azerbaijan on Nagorno-Karabakh. Which guarantees do you have that in Armenian inhabitants of Nagorno-Karabakh will be treated as normal citizens by Azerbaijan? If you see, for instance, the statements of Azerbaijani television against Armenians and so on, there might be concerns about this. Եթե երաշխիքներ ունենայինք, մենք չենք խոսի Լեռնային Ղարաբաղի հայության, անվտանգության եւ իրավունքների հասցեագրման անհրաժեշտության մասին։ Այսինքն, եթե այդ հարցը բարձրանում է եւ եթե մենք խոսում ենք այսօր Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի մասին, Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման պայմաններում, դա նշանակում է այդ երաշխիքները չկան։ Հենց ամբողջ process-ը եւ այդ երաշխիքների բացակայությունն է եւ ձեր նշած հարցի գոյությունն է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության պատճառ է դարձել եւ արգելք է դարձել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման։ Հենց այդ երաշխիքների բացակայությունն է պատճառը, որը ապացուցվում է այսօրվա իրավիճակով, որ Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանը էթնիկ զտման քաղաքականություն է իրականացնում եւ դա է հենց պատճառը, որ մենք տեսեք ասում ենք Բաքու Ստեփանակերտ երկխոսություն միջազգային մեխանիզմի շրջանակներում։ Ինչու ենք այդպես ասում։ Հենց ձեր նշածի պատճառով, երաշխիքների բացակայության պատճառով։ Մենք կարծում ենք, որ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հարցերը, ինչ էլ որ որոշվի պայմանավորվի այդ երկխոսության շրջանակներում, իրենք պետք է ունենան որոշակի երաշխիքների մեխանիզմներ, այդ թվում միջազգային։ Բայց հենց այդ է, եթե ձեր հարցերի պատասխանը լիներ, ձեր ոչ թե ձեր ասած հարցերի պատասխանը, ձեր նշած երաշխիքները լինեին, հակամարտություն չէր լինի։ Հենց ձեր նշած երաշխիքների բացակայությունն է, որ պատճառ է այսօրվա իրավիճակի, պատճառ է երեկվա իրավիճակի, պատճառ է 5 տարի առաջվա իրավիճակի, պատճառ է 10 տարի առաջվա իրավիճակի, պատճառ է 20 տարի առաջվա իրավիճակի։ One of the main problems is that Azerbaijan is way stronger militarily today than Armenia. We saw it also in the last war in 2020. Your government is trying to make steps in order to normalize its own relationships with Turkey. Is the normalization of the relations with Turkey a way to control, to limit the action of Baku through Ankara? Գիտեք, մենք չենք կապում եւ չենք ուզում կապել Հայաստան-Թուրքիա հարաբերությունները Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների հետ, չնայած պետք է ասել, որ Ադրբեջանն ու Թուրքիան ուզում են կապել եւ ըստ էության անընդհատ այդ հարցը առաջ են բերում, բայց ընդհանրապես տեսեք, եթե մենք խոսում ենք անվտանգության մասին, որևէ պետության անվտանգության մասին, որևէ պետություն անվտանգության մասին կարող է խոսել, եթե հարևանների հետ ունի կարգավորված հարաբերություններ։ Եվ գիտեք, սա ճիշտ է ոչ միայն ռազմական գերտերություն չհանդիսացող երկրների համար։ Սա ճիշտ է ընդհանրապես բոլոր դեպքերում, այսինքն որպես բանաձև, որտեղ թվում է թե եւ այդպիսի օրինակներ պատմության մեջ շատ են եղել։ Թվում է թե երբ որ որևէ պետություն ռազմական առումով ուժեղ է, կարող է չմտածել հարևանների հետ եւ ընդհանրապես կարգավորված հարաբերություններ ունենալու մասին։ Բայց նաեւ պատմության շատ օրինակներ
նաև այսօրվա օրինակներ ցույց են տալիս, որ թվացյալ ռազմական հզորությունը այդ չի նշանակում անխոցելիություն։ Եվ հետևաբար կարծում եմ, որ խաղաղությունը մի բան է, որով պետք է շահագրգռված լինեն բոլորը, բոլոր տարածաշրջանի բոլոր երկրները, այլ բան, որ հասկանալի է, որ կան շահեր, որ հեշտ չի դա հեշտ չի այդ նպատակին հասնել, բայց հենց դրանում է քաղաքական առաջնորդության դժվարությունը, որ երբեմն հնարավոր դարձնել այնպիսի բաներ, որոնք թվում են անհնար։ Եվ դա շատ դժվար է։ Եթե դժվար չլներ, վաղուց լուծված կլներ։ Ինչ վերաբերվում է Հայաստան-Թուրքիա հարաբերություններին, մենք կարևոր ենք համարում մեզ համար Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը։ Դա շատ կարևոր հարց է Հայաստանի համար եւ Անկարա կատարած իմ վերջին այցելության արդյունքում եւ Թուրքիայի նախագահի հետ իմ ունեցած շփումների արդյունքում ես տպավորություն ունեմ, որ Թուրքիայի համար էլ շատ կարևոր է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը եւ կարծում եմ, որ այստեղ էլ կան հնարավորություններ, իհարկե կան նաեւ բարդություններ։ Եվ այդ բարդությունների մեջ է նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների այսպիսի որակ։ Okay, so you are considering, let's say, the Armenian-Turkish chapter separated to the one of Nagorno-Karabakh. There is another problem, the problem that, again, Azerbaijan is claiming the control of part of the Republic of Armenia. Is the normalization of the relations with Turkey a way to guarantee the existence, the survival of the territorial integrity of Armenia, and I'm not talking of Nagorno-Karabakh, towards the pressures of Baku? Հասկանալի է, որ Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների միջև հարաբերությունների կարգավորվածությունը էականորեն կնվազեցնի լարվածությունը հարավկովկասյան տարածաշրջանում։ Իհարկե, դա ամեն ինչը փոխկապակցված է։ Ընդհանրապես տեսեք, ինչ գաղափարախոսություն մենք հիմա փորձում իրագործել, որը էլի շատ հեշտ չի եւ ինձ նաեւ այդ հարցն հաճախ տալիս երաշխիք կա, որ այդ գաղափարախոսությունը իրականություն կդառնա։ Վերջերս մի հարցազրույցներից մեկում, երբ լրագրողը ինձ հարց տվեց, եւ ես հասկանում եմ այդ հարցը, որովհետեւ դա տարածված ընկալում է ոչ միայն մեր տարածաշրջանից դուրս, այլև հենց մեր տարածաշրջանում, հենց մեր երկրում, որովհետեւ մենք աշխարհը կարծես նաեւ քաղաքական քարտեզը սովոր ենք ընկալել արևմուտքի եւ արևելքի արանքում կամ արևմուտքի եւ Ռուսաստանի արանքում, երբ լրագրողը հարցրեց ինչպես եք դիրքավորվում այդ կամ դուք գտնվում եք արևմուտքի եւ Ռուսաստանի արանքում, ես ասացի, որ գիտեք, իրականում մենք ոչ թե այդ սխալ տպավորությունն է, որ մենք Ռուսաստանի եւ արևմուտքի արանքում ենք։ Մենք իրականում Վրաստանի, Թուրքիայի, Իրանի եւ Ադրբեջանի արանքում ենք եւ հետեւաբար մեր պետության անվտանգության շահերը առաջին հերթին պարտադրում են, որպեսզի մենք կայուն եւ կարգավորված հարաբերություններ ունենանք առաջին հերթին մեր հարևանների հետ։ Իհարկե որևէ կերպ չնսեմացնելով աշխարհաքաղաքական կենտրոնների դերը, azդեցությունը, նշանակությունը եւ կարեւորությունը մեր տարածաշրջանի եւ իհարկե նաեւ մեր երկրի համար։ I would like to quote you your recent statement that you said on the last day of independence of Armenia. You stated that, I'm quoting, the agenda of peace adopted by our government is an agenda of independence, because we should have independence when we have peace. As long as we don't have peace, the ghost of USSR will haunt our skies, the skies of our region. Does it mean that what you're trying to do now to reach peace
is also a way to become more independent from Moscow? Եկեք այսպես ասել, ընդհանրապես ավելի անկախ։ Իսկ ինչ է նշանակում լինել անկախ։ Անկախ նշանակում է, որ ավելի պակաս կախվածություն ունենալ, օրինակ անվտանգության ոլորտում ավելի պակաս կախվածություն ունենալ կամ անվտանգության ոլորտի քաղաքականությունները դիվերսիֆիկացնել։ Ես ձեզ մի շատ կոնկրետ օրինակ բերեմ, որը գուցե այդ կոնտեքստով չի խոսվում, բայց մենք բոլորս եւ նաեւ Հայաստանի քաղաքացիները ենթադրում եմ գիտեն դրա մասին, բոլորը գիտեն, բայց երբ որ դրա մասին խոսվում է, դա այլ արժեք է ստանում։ Տեսեք Հայաստանի անվտանգային ճարտարապետությունը 99.999%-ով կապված է եղել Ռուսաստանի հետ, այդ թվում զենքի ռազմամթերքի ձեռքբերման տրամաբանության մեջ, բայց տեսեք այսօր, երբ որ Ռուսաստանը ինքը զենք զինամթերքի եւ ռազմամթերքի կարիք ունի, այս իրավիճակում հասկանալի է, որ եթե ուզենա էլ Հայաստանի անվտանգության կարիքները Ռուսաստանի Դաշնությունը չի կարող ապահովել։ Եվ սա նշանակում է, ինքնին նշանակում է, այստեղ այս օրինակը մեզ պետք է ցույց տա, որ անվտանգային ոլորտում կախվածություն կամ կապվածություն ունենալ միայն մի տեղից, դա ինքնին ռազմավարական սխալ է։ Եվ մենք post factum այդ սխալի դառը պտուղները ճաշակելուց հետո է միայն, որ ինչ-որ շատ աղոտ փորձեր ենք անում դիվերսիֆիկացնելու մեր անվտանգային քաղաքականությունը, այդ թվում այլ հայացքով նայել մեր տարածաշրջանի։ Որովհետև այլ բան է, որ երբ որ մենք մեր տարածաշրջանում ապրում ենք հետևյալ տրամաբանությամբ, որ մենք մեր հարևանների հետ անընդհատ կոնֆրոնտացիոն տրամաբանության մեջ ենք, բայց ոչինչ, ինչ որ մեկը մեր անվտանգությունը կապահովի, երբ որ գալիս է գործնականում ինչ որ մեկի կողմից մեր անվտանգությունը ապահովելու պահը, պարզվում է ինչ որ մեկը մեր անվտանգությունը կամ չի ուզում, կամ չի կարողանում ապահովել։ Եվ սրանք իրավիճակներ են, որոնց հետ մենք պետք է առերեսվենք։ Ցանկացած պետություն, եթե այս իրավիճակների հետ չառերեսվի, այո, շատ դժվար է, շատ դժվար եւ հոգեբանական, եւ գաղափարախոսական, եւ աշխարհայացքային, եւ պատմական, շատ դժվար առերեսումներ են տեղի ունենում։ Բայց եթե այս առերեսումների միջով ճիշտ չանցնել, դա նշանակում է կորցնել անկախությունը։ Ես ձեր նշած ուղերձում հենց դա եմ նկատի ունեցել։ Եվ ուրախ եմ, որ ես ի վերջո ես երկար եմ մտածել այդ մասին, արդյոք դրա մասին պետք է հրապարակային խոսել, թե չէ։ Բայց ես չեմ տեսել դրա մասին հրապարակային չխոսելու օգտակար գործողության գործակիցը։ Եվ ընդհակառակը ես տեսնում եմ, որ դրա մասին խոսելը շատ ցավոտ է, բայց առանց դրա մասին խոսելու մենք իսկապես կարող ենք մեր անկախությունը կորցնել։ Իհարկե ոչ միայն խոսելու, որովհետև միայն խոսելով չի ստացվի, բայց նաև պետք է խոսել, ու ես այսպիսի մի բան ասեմ, կարծում եմ ռեֆլեքսիան շատ կարևոր ժանր է եւ շատ կարևոր գործիք ու բանաձև է, որ մենք այդ պետք է անընդհատ ինքնահայեցմամբ զբաղվենք, եթե պարզվի, որ բարձրացված հարցերը ստանում են նույն պատասխանները, ինչ որ ունեին հարցը բարձրացնելուց առաջ, շատ ավելի լավ։ Ուրեմն մենք ամեն ինչ ճիշտ ենք արել եւ ամեն ինչ ճիշտ ենք անում։ Եթե կպարզվի, որ նոր իրավիճակում հին հարցը ունի նոր պատասխան,
Դա արդեն իրավիճակ է, որի հետ մենք պետք է հարաբերվենք։ Thank you. So, a few last questions. It's very important, like for us, I think, to understand. We already quoted it, which is the political reason for whom Russia left de facto the control of Lachini stripped to Azerbaijan. When you spoke with the Russian partners, and you could see that the peacekeepers were not fulfilling their duties on the way. What did they tell you? Didn't you ask them, but why are you enabling Azerbaijan to de facto control this area? What is happening? Why are you not intervening? Գիտեք, իհարկե մենք խոսակցություն ունենում ենք այդ թեմայով մեր ռուս գործընկերների հետ եւ անկախ այդ խոսակցությունից իհարկե մենք մեր վարկածներն ունենք եւ երբ որ խոսում ենք այդ վարկածների մասին մենք նաեւ Ռուսաստանում տեղի ունեցած մի շարք իրադարձություններ մեզ մղում են պատմական զուգահեռների Օրինակ մեր տարածաշրջանը տեսել է այդպիսի իրավիճակ։ Ըստ էության բավական երկար Ռուսաստանի Դաշնությունը մեր տարածաշրջանում է, Հարավային Կովկասում։ Բայց մենք տեսել ենք իրավիճակներ, երբ մի օրում, մի ամսում կամ մի տարում ուղղակի Ռուսաստանի Դաշնությունը թողել եւ հեռացել է Հարավային Կովկասից։ Հիմա օրինակ շատ են Ռուսաստանի մեր գործընկերները խոսում այն մասին, որ արևմտյան երկրները Հայաստանի հետ աշխատում են կամ Հայաստանի կառավարությանը դրդում են, որպեսզի Հայաստանի կառավարությունը միջոցներ ձեռնարկի, որոնց նպատակն է Ռուսաստանին դուրս մղել մեր տարածաշրջանից։ Բայց մենք մեր Ռուսաստանի գործընկերների հետ խոսելիս երբեմն ասում ենք, բարձրաձայնում ենք մեր կարծիքը եւ մեր գնահատականը որ ընդհակառակը մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը մի շարք քայլերի բերումով հենց իր կողմից ձեռնարկվող կամ չձեռնարկվող մի շարք քայլերի բերումով ինքն է հեռանում տարածաշրջանից։ Ինչ պատճառներով մենք դա չգիտենք, մենք կարող ենք մեկնաբանություններ անել։ Բայց մենք ես չեմ կարող պնդումներ անել, ես կարող եմ վարկածներ առաջադրել բայց հիմա չեմ անի դա, բայց հասկանալի է, որ ձեր նշած հարցը մեզ շատ է հուզում եւ հետաքրքրում եւ դա նորություն չէ, բայց կան process-ներ, որոնք իհարկե հանգեցնում են այդպիսի մտքի, որ կարող է նույն սցենարը կրկնվել, որ մի օր ուղղակի արթնանանք եւ տեսնենք, որ Ռուսաստանը այստեղ չէ եւ փաստացի նաև պիտի համաձայնվեմ ձեր այն ձևակերպման հետ, որ փաստացի այսօր Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը Լեռնային Ղարաբաղում ըստ էության այո Լաչինի միջանցքը, որ պետք է լիներ Ռուսաստանի խաղապահների հսկողության տակ, Ռուսաստանի խաղապահների հսկողության տակ չէ։ Ինչու՞։ Կարող է երկու պատճառ լինել, կամ Ռուսաստանի Դաշնությունը չի կարողանում պահել հսկողություն Լաչինի միջանցքի նկատմամբ կամ չի ուզում։ Երկուսն է մեր տեսակետից վատ այսինքն երկուսն էլ մեր տեսակետից խնդրահարույց է։ And what do you think about this? Is it because they don't want or because they cannot? Ես կարծում եմ տեղ-տեղ չեն ուզում, տեղ-տեղ չեն կարողանում։ And the reason for which they don't want? Շատ տարբեր են, բայց ես կարծում եմ, որ ես չեմ ցանկանա դրա մասին խոսել։ Իհարկե ես ունեմ իմ վարկածները, իմ պատկերացումները, իմ համոզմունքները, դրանց մի մասը նաև արտահայտել եմ հրապարակային, իհարկե այդ հրապարակային արտահայտությունների մեջ գուցե պատճառահետևանքային կապերը այդքան ուղիղ չեն եղել, բայց ուշադիր հետազոտողը կարծում եմ այդ կապերը կտեսնի։ I understand. One last question about the areas that Եվ կներեք, այս իրավիճակը տեսեք ինչով է վտանգավոր Հայաստանի համար, որովհետև Հայաստանը ֆորմալ առումով եւ ոչ ինչու եմ ասում ֆորմալ առումով, որովհետև մենք դրա գործիքակազմից չենք կարողացել փաստացի օգտվել։
Հայաստանը ՀԱՊԿ անդամ է, Հայաստանը Եվրասիական տնտեսական միության անդամ է, Հայաստանը Ռուսաստանի Դաշնության հետ ունի ռազմավարական գործընկերության պայմանագիր, եւ այս տրամաբանության բոլոր արևմտյան երկրների կամ փորձագետների հայացքով եւ տրամաբանությանը Հայաստանը պրո-ռուսական երկիր է։ Մյուս կողմից Ռուսաստանում շատ շրջանակներ Հայաստանը կամ նրա գործող կառավարությանը եւ քանի որ կառավարությունը ձևավորվել է ժողովրդի մեծամասնության քվեով համարում են պրո-արևմտյան եւ այստեղ մեր այսօրվա դիրքի ամենամեծ խնդրը հետեւյալն է, որ եթե պրո-ռուսականությունը ունի հնարավոր ինչ որ առավելություններ կամ եթե պրո-արևմտյանականությունը ունի ինչ որ առավելություններ, Հայաստանը չի կարողանում օգտվել ոչ պրոռուսականության առավելություններից, որովհետև Ռուսաստանում առնվազն բավարար չափով պրոռուսական չեն համարում Հայաստանին։ Օրինակ այն պատճառով, որ Հայաստանը Ուկրաինայի հետ կապված իրենց տեսակետից բավարար չափով աջակցություն չի ցուցաբերում Ռուսաստանին։ Մյուս կողմից Հայաստանը չի կարողանում օգտվել պրո-արևմտյանականության հնարավոր առավելություններից կամ օգուտներից, որովհետև արևմուտքում էլ Հայաստանին համարում են, որ Հայաստանը բավարար չափով պրոարևմտյան չի, օրինակ, որ Ուկրաինայի հետ կապված բավարար չափով իրենց տեսակետից բավարար չափով չի ընդդիմանում կամ դիմադրում Ռուսաստանին։ Եվ սա հենց սրանում է մեր իրավիճակի նրբությունը եւ վտանգավորությունը։ And when it comes to the areas that Azerbaijan controls today in Armenia, we are seeing more and more the claims of Azerbaijan to get over the control of a corridor, they call it Zangezur corridor, from Azerbaijan connecting to Nakhichevan. Is this corridor also a part of the peace talks? Is this corridor? Inch corridor? The corridor they are asking to նրանք իրավունք չունեն, նախ սկսենք նրանից, որ նրանք իրավունք չունեն միջանցք ակնկալել, որովհետև եթե խոսքը 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության մասին է, այնտեղ միջանցք կորիդոր բառը օգտագործված է մի դեպքի համար եւ դա Լաչինի միջանցքի մասին է, որը ոչ թե ճանապարհ է, but they use it. Հենց դա ցույց է տալիս Ադրբեջանի քաղաքականության ագրեսիվությունը եւ ոչ իրավաչափությունը։ Բայց տեսեք դուք եք օգտագործում դա։ I'm referring what they're saying. Դուք տարածում եք ինչ որ իրենք ասում են եւ հետեւաբար իրենք հասնում են իրենց նպատակին նաև ձեր միջոցով։ Դուք իրենց որ իրենք հարցը դուք իրենց ասում եք, «Էդ ի՞նչ է դա»։ Չէ, ես չեմ մեղադրում ձեզ, ճիշտ հասկացեք։ Բացարձակապես ես ուղղակի ուզում եմ, որ մենք իրադրությունը ճիշտ հասկանանք։ Իսկ ասենք դուք կոնկրետ ձեզ նկատի չունեմ, բայց ձեզ էլ նկատի չունեմ։ Իսկ որը մեկը հարցնում է, «Էդ ինչ բառը, այդ որտեղից եք հորինել դուք դա»։ Որտեղ է գրած դա։ Որտեղից։ Կարակ, երբ որ ես ասում եմ Լաչինի միջանցք, ես կարող եմ ցույց տալ թուղթ, որի տակ Ադրբեջանի նախագահի ստորագրությունն է։ Այսինքն ինձ պետք չի ցույց տալ, դուք կարող եք 5 րոպեում գտնել։ Այսինքն հիմա դուք, մյուս լրագրողները կամ հարցնում են Ադրբեջան, այդ որտեղից, այդ որտեղից։ Ով է հորինել։ Ինչ իրավունք ունեք դուք այդպիսի պնդում անելու։ Հայաստանից այդպիսի բան պահանջելու։ Այստեղից է սկսվում ամեն ինչ։ No, but this is exactly the point, because it's you negotiating with Azerbaijan and they are probably using another vocabulary. Ոչ, իմ ներկայությամբ ինքը դուք եթե տեղյակ եք, օրինակ Մոսկվա ՄԻԱՏՄ գագաթաժողովի ժամանակ
Ադրբեջանի նախագահը փորձ արեց օգտագործել այդպիսի խոսույթ, բայց քանի անգամ ինքը օգտագործեց այդ խոսույթը, ես այդքան անգամ արձագանքեցի։ Որտեվ նաև ի ցույց դնելու համար, որ այդ հորինովի բառապաշարներ ուղակի հորինել ագրեսիվությունը հիմնավորելու համար, ելի եմ ասում, երբ որ ես ասում եմ Լաչինի միջանցք, ես կարող եմ ցույց տալ թուղթ, որի տակ Ադրբեջանի նախագահի եւ իմ ստորագրությունն է։ Ուրիշ որևէ միջանցքի մասին աշխարհում ընդհանրապես եւ պատմության մեջ գոյություն չունի մի այնպիսի փաստաթուղթ, որը ենթադրում է, որ Հայաստանի տարածքով պետքա միջանցք աշխատի այն տրամաբանությամբ, ինչ տրամաբանությամբ, որ Ադրբեջանը փորձ է անում առաջադրել։ Բայց հակառակը գոյություն ունի այդ փաստաթուղթը։ Ուրիշ բան գոյություն ունի։ Այդ տերմինի իրավաչափությունը եւ իրավազորությունը արձանագրել է Արդարադատության միջազգային դատարանը։ Հիմա տեսեք, նույն Ադրբեջանը ասում է Լեռնային Ղարաբաղ չկա, գոյություն չունի։ Բայց ես կարող եմ ցույց տալ Ադրբեջանի նախագահի ստորագրությամբ թուղթ, որտեղ ասում է, որ կա Լեռնային Ղարաբաղ, Լեռնային Ղարաբաղը ունի տարածություն եւ Լեռնային Ղարաբաղ ունի շփման գիծ, այսինքն ուրվագիծ։ Եվ Լեռնային Ղարաբաղ ունի Լաչինի միջանցք 5 կիլոմետր լայնությամբ, որը ապահովում է Լեռնային Ղարաբաղի կապը Հայաստանի հետ։ Այսինքն շատ կարևոր է, որ սա շատ լուրջ խոսակցություն է եւ շատ կարևոր է, որ շատ լուրջ խոսակցության մեջ չօգտագործվեն անլուրջ տերմիններ եւ բառապաշար։ I understand. So we agree on it. But according to what is happening now, according to the aggressivity of Azerbaijan, and this is also maybe the most central point, which guarantees do they have that Azerbaijan will ever respect the agreements that they are discussing and that they are negotiating with you? Դե հենց խնդիրը ես արդեն ասացի, որ հենց որ երաշխիքները լինեն, նույն պահին այդ փաստաթուղթը կստորագրվի։ Քանի դեռ նման երաշխիքներ չկան, այդ փաստաթղթի ստորագրումը ես դրա մասին եմ հրապարակային ասել, որ մեր խնդիրը ամենևին էլ խաղաղության պայմանագիր վերնագրված փաստաթուղթ ստորագրելը չէ։ Մեր խնդիրը խաղաղության պայմանագիր ստորագրելն է, որը գետնի վրա կբերի խաղաղություն։ Հենց տեսեք, մենք այդ ենք բանակցում։ Ինչու փաստաթուղթը ստորագրված չէ։ Հիմա գործնականում մենք խաղաղության պայմանագրի բանակցություններում հասել ենք այն տեղերին, որը վերաբերվում է երաշխիքներին, թե որոնք են այն երաշխիքները, որ այս թղթի ստորագրումից հետո գործնականում բերելու են խաղաղության։ Հենց որ այդ երաշխիքների շուրջ համաձայնությունը կայանա, այդ նշանակում է, որ գործնականում կարելի է համաձայնությունը ձեռք բերված համարել։ So one very last question, also very important. According to you, also personally, you are Prime Minister of Armenia, but you're also a person that is taking place to these discussions. Which could be the guarantees that you could accept in order to implement this, the discussions and the agreements you're trying to find? With which, concretely, with which guarantees would these agreements be acceptable? Ես ձեր հարցը կվերաձևակերպեի, թե երաշխիքները ինչին պետք է ծառայեն։ Երաշխիքները պետք է ծառայեն առաջինը մեր տեսակետից, Ադրբեջանին էլ երևի իր տեսակետից, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության եւ անվտանգության երաշխավորումը, եւ երկրորդը Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների
եւ անվտանգության հարցերի հասցեագրման շուրջ հուսալի երկխոսության մեկնարկը միջազգային մեխանիզմի շրջանակներում։ Այսինքն երկու խնդիր կա, հենց որին ես անդրադարձա ճարտարապետության մասին մեր պատկերացումը խաղաղության ներկայացնելիս։ Առաջինը մեր ձեռք բերված պայմանավորվածությունը, սա շատ կարևոր բառ է, պայմանավորվածությունը, որ Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը 29800 քառակուսի կիլոմետր եւ 86600 քառակուսի կիլոմետր եւ սրան զուգահեռ կամ որպես առանձին գոյություն ունեցող կետ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հասցեագրման հարց։ Այսինքն երաշխիքները սրա մասին պետք է լինեն։ Thank you very much for this. Yes, I'm